Star News-ը առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր եւ ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Երկչուհի Սիրուշոն վերջին շրջանում հաճախ է հրապարակում դստեր Զաբելի մասնակցությամբ նոր լուսանկարներ ու տեսանյութեր։ Այս անգամ էլ Սիրուշոն հրապարակել է Զաբելի հետ համատեղ լուսանկար ու նշել, որ փոքրիկը շատ է սիրում ծաղիկներ եւ ինքը դստեր համար ամեն շաբաթ ծաղիկ է գնում։ Երկիչ Էրիկն էլ Instagram-յան իր IG story բաժնում արված հրապարակումների միջոցով ցույց է տվել, որ ինքը եւ կինը Սվետլանա Իշխանյանը իրենց նորածին դստերը Սալոմեին դուրս են բերել զբոսանքի։ Նշենք, որ Star News-ը առաջինն էր հանդես եկել բացառիկ տեղեկությամբ ու հայտնել, որ երկիչն ու կինը սպասում են իրենց առաջնեկին։ Դիանա Մալենկոն այսօր ամենահամարձակ ու ակտիվ գործունեություն ծավալող դերասանուհիներից մեկն է։ Դիանան միշտ ուշադրության կենտրոնում է, սակայն բացի նրա կերպարներից տարիներ շարունակ քննարկվում է նաև Դիանայի անձնական կյանքը։ Ու չնայած այդ հետաքրքրությանը, Դիանան բավականին հազվադեպ է ընտանեկան հրապարակումներ անում եւ օրերս էլ մայրիկի տարեդարձի արդիվ դերասանուհին հրապարակել էր նրա լուսանկարն ու գրել. «Քեզ շատ եմ սիրում»։ Դեռ ամիսներ առաջ էինք հայտնել, որ տասնամյակներ առաջ երգարվեստում հայտնի և սիրված երգիչ Կարեն Հակոբյանն այսօր օգնության կարիք ունի։ Վերջինս գտնվում է անկողնային վիճակում, խնդիրը գլխի հետ է կապված, նա արյան զեղում ունի։ Կարենը բարբերաբար դիմում է հանրությանը, իրեն օգնություն ցուցաբերելու խնդրանքով, քանի որ բուժումներն այնքան էլ մատչելի չեն։ Այս անգամ էլ նրան է այցելել երգիչ Սուպեր Սաքոնով այս շրջանում գտնվում է Հայաստանում։ Բնականաբար երգչի այցը եղել է նաև օգնության նպատակով։ Ռեպերը նաև Instagram-յան իր էջում Կարենի հետ համատեղ լուսանկարներ էր հրապարակել։ Դերասանուհի Լուիզա Ղամբարյանն էլ հերթական անգամ հետևորդների հետ կիսվել էր իր օրվա լուքով։ Այս անգամ դերասանուհին նախընտրել է գրել կարմիր զգեստ։ Երկչուհի Սիլվա Հակոբյանը բավականին ակտիվ է սոցիալական ցանցի իր էջերում եւ շատ հաճախակի ընտանեկան հրապարակումներ է անում։ Սիլվայի կոնտենտի մեջ մեծ տեղ են զբաղեցնում երեխաների, ծնողների, ինչու՞ չէ նաեւ ամուսնու մասնակցությամբ հրապարակումները։ Այս անգամ էլ երկչուհին Instagram-յան իր էջի story բաժնում հրապարակել էր ծնողների լուսանկարն ու գրել. 42 տարի միասին, շնորհավոր իմ աղունիկներ։ Ու թեև Սիլվան պարբերաբար հրապարակում է նաև ամուսնու հետ համատեղ լուսանկարներ ու տեսանյութեր, սակայն նշել էր, ինքը չի սիրում իր անձնականի մասին խոսել, դրա համար էլ մարդիկ ուշ են իմացել իր և նորայրի հարաբերությունների մասին։ «Ամբողջ կյանքում ես հավատացել եմ ճակատագրին, երբ դիտում էի ֆիլմեր ճակատագրական սիրո մասին, արտասվում էի, երբևէ չեմ մտածել, որ ինքս կարող եմ անցնել դրա միջով. Ես նորոին հանդիպեցի այն ժամանակ, երբ մեծ հիասթափություն էի ապրել և ընդհանրապես չէի ծրագրում նոր հարաբերություն սկսել, այնպես որ պետք է հավատալ ճակատագրին վերևում կա ուժ, որն ամեն ինչ անում է և դու անզոր ես դրա դեմ. Իրականում երկուսս էլ շոկի մեջ ենք, նույնիսկ մեր դասընկերները չէին սպասում, որ այսպիսի բան կլինի. Մենք միայն առաջին, երկրորդ դասարանում ենք իրար հետ սովորել, հետո ես եկա Երևան, սակայն միշտ կապի մեջ եմ եղել Վայքի դասընկերներիս հետ։ Պարզվում է, ես Նորոյի առաջին սերն եմ եղել, միշտ թաքուն սիրել է ինձ։ 20 տարի անց մենք պատահական կրկին հանդիպեցինք։ Շատ ուրախ եմ, որ Նորոյին ուղն ու ծուծով գիտեմ, քանի որ իմ համերկրացին է։ Հարսանիքն ու մնացած բաները երկրորդական են, գլխավորն այն է, որ քեզ ազատ զգաս կողակցի հետ, մնաց այնպիսին, ինչպիսին կա, ուղեղդ հանգիստ լինի ու միշտ չպտաս, հիմա հասկանում եմ, որ դրանից կարևոր բան չկա», նշել էր երգչուհին։ Շատ շատ էր տխուր, բերանն ասաց, ինչու ես հուր, քիթիկն ասաց, ինչքան մնանք թե դու թե ես մենակ այսպես,
աչիկները երկու հատ են, ականջները երկու հատ են, երկու հատ են ձեռքը, ոտքը, իր զույգն ունի ամեն մեկը, ես ու դու ենք մենակ այսպես, մի հատ դու ես, մի հատ էլ ես, արի մենք էլ ընկերանանք, էլ չմնանք, այսպես մենակ, իրարու հետ դառնանք երկու, պաշտպան կանգնենք մեկս մեկու։ Քիթիկը շատ-շատ էր տխուր, բերան ասաց, ինչու ես հուր, քիթիկն ասաց, ինչքան մնանք, թե դու, թե ես, մենակ այսպես, աչիկները երկու հատ են, ականջները երկու հատ են ձեռքը, ոտքը, իր զույգն ունի ամեն մեկը, ես ու դու ենք մենակ այսպես, մի հատ դու ես, մի հատ էլ ես, արի մենք էլ ընկերանանք, էլ չմնանք, այսպես մենակ, իրարու հետ դառնանք երկու, պաշտպան կանգնենք մեկս մեկու։ Ապաստակ, ապաստակ, ինչ ես մեզ կես ճարի տակ, արի մնանք մեր բակը, չեմ կա ձեր բակը, ձեր բակիս էվ շուրը, հապ կանի, պապնիկ պոցիկս կտանի։ Ապաստակ, ապաստակ, ինչ ես մեզ կես ճարի տակ, արի մնանք մեր բակը, ձեր բակիս էվ շունիկը, հապ կանի, պապնիկ պոցիկս կտանի։ Միլա, ալո, ո՞նց ես։ Կարը։ Ինչ ես անում։ Ականջներ կումիկա պատմեն։ Մի հատ ինձ աչիկով արա, մի հատ աչիկով արա, օպրես, մի հատ է պաչիկ տուր, պաչիկ տուր, պաչիկ, պաչիկ, ոխ, օպրես, իմ օղջիկ ու օպրես։ Ռուսաստանում բնակվող մեր սիրելի հայրենակիցներ, բոլորի վրավիրում ենք իմ մենահամարների, որտեղ ներկա կլինի նաև Միլան, չէ? Այի, Եվ այսպես հանդիպում ենք, ախ, մերնեմ։ Սպասում եմ մի փոքր, որպիսի հավաքվեն որներ, իմ էջին եթե հետևել եք, տեսել եք, որ այսօր ես հայտարարել եմ մրցույթ, իմ նկարի տակ պետք է գրեին մեկնաբանություններ և ամենից շատ ու մեկնաբանությունը, որ ես հավանեի, իր հետ այսօր պետք է կապվեմ ուղղեթերում և մի փոքր և իմ ստորի բաժնում քիչ առաջ տեղադրել էի այն մարդուն, ում հետ պետք է այսօր կապվեմ, ում գրած ինձ ամենից շատն է հուզել և այսօր ուզում եմ իր երազանքը իրականացնեմ, որովհետև չգիտեմ, թե ինչքանով է լավ երգում մեր այսօրվա հերոսուհին, բայց ինձ շատ սիրում է ինքը և իր երազանքն է, որ ինձ հետ միասին երգի։ Եկեք միասին հիմա կապվենք, ասեմ, որ հեռախոսս ամուսինս է պահել, բարև ամուսին, ֆիլտրը, և ինչի է պահել, որպիսի ես հիմա իր հեռախոսով կապվեմ մեր հերոսու հետ և դուք երկուսից միասին տեսնեք, լավ,
գնացինք։ Իդեպ մենք արդեն ունենք իր կոնտակտները, կապվել ենք եւ տեսնենք։ Բայև ձեզ։ Ես իմ այսպես պարեմ, ահա։ Ո, Գոսպտի։ Ո՞նց է դուք դուք։ Այո, ես եմ։ Շատ եմ փոխվել։ Բարև ձեզ։ Հա, պստորեն, ուշկի չի գալիս դեռ։ Բարև ձեզ։ Այո, ես եմ։ Լավ եմ, շնորհակալ եմ։ Ես ուղղակի ուզում եմ այնպես պահել, որ ես ասեմ, որ ամենից շատ ինձ հուզել է հենց քո նամակը, եւ ես որոշեցի այսօր քո երազանքն իրականացնեմ։ Հետեւաբար մենք այսօր երկելու ենք միասին, բայց մինչեւ երկելը կասես ինձ քո անունը, կուզենամ, որ դու ներկայանաս, բոլորն իմանան, թե ով է ինձ հետ խոսում։ Սուսաննան է խոսում, Սիլվա ջան։ Սուսաննան։ Ես շատ-շատ էի երազում այդ մասին, ես չէի պատկերացնում, որ դու կարող ես տեսնել նամակին ու պատասխանել, ըստ որում բավական չէի կարող ու պատկերացնել, որ դու պետք է զանգեքից։ Սուսաննա ջան, երազանքներն կատարվում են։ Այնպես որ ես շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ ձեզ, որ նման ջերմ խոսքեր եք գրել։ Շուրջ 10 տարի համատեղ կյանքից հետո երգչուհի Լոլիտան ամուսնալուծվել է։ Այդ մասին նա երկրպագուներին տեղեկացրել էր Instagram-յան իր էջի միջոցով։ Մենք միասին անցկացրել ենք հրաշալի տարիներ, բայց ոչինչ հավերժ չէ։ Գալիս է մի պահ, երբ մարդիկ պետք է կամ բաժանվեն մնալով լավ ընկերներ, կամ շարունակեն ապրել միասին դառնալով թշնամիներ։ Ես ընտրեցի առաջին տարբերակը։ Ես ու Ձիման սիրում ենք իրար, սիրում ենք անսահման, բայց մեր սերը դարձել է բարեկամական։ Ձիման իմ ամենահարազատ մարդն է, և մեր բաժանումը ոչինչ չի փոխի, նշել էր երգչուհին։